Արցախյան գոյապայքարի տարիներին ճակատային գծի բոլոր ուղություններում աչքի ընկած ինժեներասակրավորային ստորաբաժանումները, որոնք անորանալի ավանդ ունեցան հակառակորդին զինադադար պարտադրելու գործում, հանդիսացան այն ամուր հենարանները, որոնց վրա 1995 թվականի հունվարի 26-ին կազմավորվել է Պաշտպանության բանակի ինժեներասակրավորային զորամասերից մեկը, եւ ահա 25 տարի անց նշվում է զորամասի կազմավորման տարեկան տոն օրը։ Միջոցառմանը ներկա են Պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալ գեներալ-մայոր Միքայել Արզումանյանը, բարձրաստիճան զինվորականներ ու ազատամարտիկներ, մայրաքաղաքի համար 4 հիմնական դպրոցի աշակերտները, որոնք ներկայացել էին հատուկ զինվորների համար պատրաստված նվերներով։ Հանդիսավոր արարողության ժամանակ անդրադարձ է կատարվել զորամասի իրոք փառավոր անցյալին, ընդգծվել է այն առանցքային դերակատարումը, որը այսօր ունի ստորաբաժանումը մեր երկրի պաշտպանական համակարգի ամրապնդման գործում, ընդգծվել է ավանդույթներին հավատարիմ մնալով հանդերձ նոր ձերբերումների հասնելու անհրաժեշտությունը։ Կուզենայի շնորհավորել գումարտակի անձնակազմին, շնորհակալություն հայտնել բոլորին, ովքեր որ այսօր ներկայացել են մեր գումարտակ, շնորհակալություն հայտնել իրանցից, վստահեցնում եմ մեր ժողովրդին վերադաս հրամանատարությանը, որ զորամասը կկատարի իր առջև դրած բոլոր մարտական խնդիրները։ Ինժեներասակրավորային զորամասը 25-ամյա պատմության ընթացքում անցել է դժվարին ճանապարհ։ Զորամասի զինծառայողները տեղադրելու վնասած զերծել են տասնյակ հազարավորականներ, ստեղծել ինժեներական արգելափակոսների հուսալի համակարգ, կառուցել ռազմական նշանակության ճանապարհներ, իրականացրել ինժեներական ապահովման համալիր միջոցառումներ։ Զորամասը քանից ճանաչվել է լավագույնը պաշտպանության բանակում և զինված ուժերում, բարդագույն մարտական խնդիրները իրականացրել ապրիլյան պատերազմի և հատկապես դրանից հետո ընկած ժամանակահատվածում, որոնք պաշտպանության գոտու բոլոր ուղություններում շարունակվում են առ այսօր։ Զորամասի նոր սերնդի սպաներն ու ժամկետային զինծառայողները իրենց համարում են այստեղ ձևավորված ծառայողական ու մարտական ավանդույթների կրողները և պատասխանատվություն են զգում հետագա հաղթանակների համար։ Զորամասի ավանդույթները հիմնվել են մեծ կոլեկտիվի և մեծ հայրենասիրության վրա։ Փաստը դա է վկայում զորամասի ուշաքարը, որը տեղադրված է դեռևս Արցախյան պատերազմից սկսած, և ես որպես երիտասարդ սերունդի ներկայացուցիչ ես վստահ եմ ավելի քան, որ զորամասի ողջ ազնակազմը, սկսած հրամանատարից մինչև վերջի շարքային զինվոր, պատրաստ են ցանկացած տեսակի, ցանկացած դիպի գործողություններ իրականացնեն, հանուն մեր հայրենիքի, հանուն մեր ինժեներական զորքերի։ Եվ դա փաստը վկայեց 2016 թվականը, զորամասի ողջ ազնակազմը մի մարդու նման համախմբված, մի մարդու նման մասնակցեց և իր ավանդը ունեցավ մեր սահմանների, մեր դիրքերի, թե ինժեներական ահռոմով կահավորման, թե արգելափակոսների ստեղծման, զարգացման համար։ Սա ինձ համար շատ կարևոր տոն է, քանի որ զորամասը այս 25 տարիների ընթացքում շատ մեծ բան արել մեր հայրենիքի համար։ Չնայած նրան, որ նա թիկունքային զորամաս է, սակայն շատ առաջնագծերում խնդիրներ է կատարել, ու այդ խնդիրների շնորհիվ հիմա մեր պոստում կանգնած տղաները իրանց ապահով են զգում, քանի որ մեր տեղադրած ականնադաշտերը նրանց պաշտպանում են։ բնականաբար ես կփորձեմ իմ ծառայությամբ ավելի լավը լինել, քանի որ իմ լավը լինելուց է կախված իմ հայրենիքի պաշտպանությունը։ Սերգեյ Բեգլարյանը, տեսողությունը կորցրած ազատամարտիկների խնդիրներով զբաղվող Լուսաբաց հասարակական կազմակերպության ղեկավարն է, վիրավորվել է 93-ի հունիսի 11-ին Ադամի ռազմակայանի վնասազերծման օպերացիան նախապատրաստելիս։ Փորձառու սակրավորը հպարտությամբ է խոսում զորամասի և ընդհանրապես պաշտպանության բանակի ինժեներասակրավորային զորքերի ներկայիս հնարավորությունների մասին, վստահ լինելով, որ այսօրվա սերունդը կարող է և կանի ավելին։ Այն ժամանակ մենք զրոյից էինք սկսում, ոչինչ չկար, հիմա ամեն ինչը, տեխնիկան էլ կա, ուսումնական էլ ամեն ինչը պատրաստ, մասնագետներն էլ։ Մի խոսքով հիմա մեր վիճակը, մեր ինժեներական ծառայության մի քանի անգամ լավ է, քան նախկինը։ Պաշտպանության բանակի ինժեներական ծառայության բաժնի պետը ևս բարձր տեղ է հատկացում զորամասին զորատեսակի առջև դրված ընդհանուր խնդիրների կատարման համատեքստում։ Ասում է, որ այսուհետևս կշարունակվեն տեխնիկական համալրման ու արդիականացման աշխատանքները և արդյունքում կունենանք շատ ավելի անվտանգ և ուսալի ինժեներական ենթակառուցվածքներ։ Զորամասը իր առջև դրված խնդիրը ստեղծված օրվանից մինչև առ այսօր կատարել է բարձր մակարդակով և պատերազմի ժամանակ կատարելով մարտական առաջադրանքներ, ինչպես
առաջնային գծից առաջ, այնպես էլ մոտակա խորքում եւ այնպես էլ հիմա պատրաստ է նոր խնդիրները կատարել, ինչու՞ չէ նաեւ, եթե անհրաժեշտություն լինի հակառակորդի խորքում կատարելու համար։ Ու ցանկանայի շնորհավորել այն ծառայողներին, ովքեր որ հիմնադիրն են եղել այս զորամասին եւ միջև առայսօր ծառայող բոլոր ծառայողներին եւ ցանկանանք նորանոր հաջողություններ, ինչպես նաեւ հաղթանակներ։ Զորամասի տարեկան տոնորվան նվիրված հանդիսավոր միջոցառման ավարտին հրապարակվել են պաշտպանության բանակի եւ զորամասի հրամանատարների հրամանները, որոնց համաձայն խրախուսվել են մի շարք գործող ու նախկին զինվորականներ, իսկ տոնական միջոցառումը եզրափակվել է ցուցադրական պարապմունքներով։ Իմ ազգանում է, հայ եմ, ուր եմ տանի ճամփա։